Ինչպե՞ս եք պատրաստվում Ամանորին, Նոր տարվա առևտուրն արե՞լ եք։ Ոչ։ Ինչու՞։ Հնարավորություններ չունենք։ Տրամադրություններս վատ է, բայց դե թոռնիկներ բան ունենք, մտածում ենք էլի մի բան անենք, որ երեխոցը բան հաճելի լինի երեխաների համար։ Ոչ, Ինչու՞։ գումար չկա, թոշակառու եմ դրա համար։ Չէ, Ինչու՞։ փող չկա։ Սովորական չէ։ Էլ այն առաջվա նման նոր տարվա պատրաստություն չեք տեսնում։ Ինչ կլինի, կլինի։ Նե, ինչպես ամանորվա նման էլի ոնց պետք է անենք։ Պետք է տոնածառը սարքենք, թոռնիկներին հավաքենք, հա, ուրախանանք միասին։ Չէ, բան չավանեք, թոշակառու կար մար դուրան։ Թոշակառուին փող չեն տա։ Հետո այդ չեք, այդ քարտը մարտը վերացնեն։ Այդ քարտը ինչ է, ես կիլով չեմ։ Քարտը մեզ պետք չի, մեզ փողն է պետք։ Փող տան, մենք ինչ ուզենք առնենք։ Էլա ոչ։ Ինչու՞։ Էլա աշխատավարձ չեն տվել, թոշակները ամսվանը վերջացել է, նորն էլ հեչ գիտեմ երբ կտան, ինչ կանեն։ Չէ, Ինչու՞։ դե ոնց անենք առևտուր անենք։ 50,000-ով ինչ թոշակ եմ ստանում, հաշվանդամ, հազիվ ճարերին է հերիքում։ Ձեր թոշակը բավարարելու է Նոր տարվա առևտուրը անել։ Ա, չէ։ Որտե՞ց կբավարարի։ Դեղեր ենք առնում, են ենք առնում, չէ։ Ոչ, Ինչու՞։ որովհետև ամեն ինչը թանկ է, թանկություն է։ Թոշակը բավարար չի։ Բա ինչ անում, շատ։ Երկու անգամ ծովափ եմ գնում, իսկ մնացողն էլ Փաշինյանի կրոջ այդ բարեգործություններն են փոխանցում։ Չնչին կարգով։ Այդ թոշակը կարող է լիովին առևտուր անես։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որովհետև հիմա սա թանկացած վիճակ է, հնարավոր չի անել։ Թոշակ չեք ստանում։ Աշխատում եք, հալա փառքացու։ Դե տա ուրիշին հարց տաս կարող ասի, չէ, իմը նենց է, իմը ես մի 20 տարի վայեն եմ եղել, վայեն մի թոշակ, այլ մի քիչ բարձր է, կարող է հերիքի։ Հազիվ նալոգներն ենք տալիս։ Ջուրը, աղբը, գազը, տան վարձը, հողի վարձը, հազիվ է դա։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Շատ է քիչ էլ։ 40,000-ով նոր տարի կարաս անես։ Չէ, ոնց կբավարարի 50,000-ը։ Եթե ես որ աչքերի պրոբլեմ ունեմ, ասենք դեղ եմ առնում ես հազիվ նոր տարին ոնց 50,000-ը ինչ փող ա։ Մեր թոշակը մենակ կոմնավարձերն ա, մեկ էլ հացի փող։ Որոշ բան չկա։ Չի, հա, որտեղից։ Մի քիչ դեղերի, ասեք, փող, մի քիչ հացի փող, տակն էլ ինչ լինի, հա, կոմունալները, ինչ էլ կմնա, քիչ-քիչ էլի, այնքան որ նոր տարվա համար քիչ-քիչ, ասեք, քիչ քանակով էլի պատրաստվենք։ Ոչ, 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 մեր թոշակը մի օր էլ չի բավարարում։ Մի օր։ Եթե միայնակ լինեի, բնականաբար չէր բավարարի, բայց մենք համատեղ կյանքով ենք ապրում։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որովհետև շատ քիչ է, 50,000 թոշակ եմ ստանում, 50,000-ը ինչ կարամ անեմ։ Է, թոշակ ինչ եք նայում։ Քիչ է։ Թոշակ ինչ է, ասենք ես ու տիկինս 90,000 թոշակ ենք ստանում։ 90,000-ը մենակ մսի փող է։ Դե իմը մի քիչ բարձր է, ես բանը 10% եմ, բայց ընդհանուր առմամբ մեր ժողովրդի թոշակը չի հերիքում։ Դա փող չի էլի։ Եվ մեր անամոթն էլ ասում է 10,400 բայց ինչ են անելու, ինչ են անելու։ Մարդը եթե 35-40,000 թոշակ է ստանում, ինչ անելու։ Ինչ որ պակասում է, այն էլ անելու, իհարկե։ Ամոթ է մեր այս իշխանության ամոթ։ Ամանորը նշելու տրամադրություն ունեք։ Ինի չինի, սրանից հետո հիշ պիտի լինի։ Չէ, դե նենց որ անիմաստ է։ Իհարկե ոչ։ Որտեղ պետություն չկա, վարչապետ չունենք, որտեղ մեր ժողովուրդը դեբիլացալ է։ Չի հասկանում ինչ անում։ Նայած, այդ հարցի երկու ձև կա պատասխանելու։ Այս պատերազմից հետո ոչ մեկին տես տրամադրություն չէ մեր ամանորն նշի։ Բայց դե կյանքը շարունակում։ Վեց հատ երեխա կա, թոռնիկներս Լենինականից եկել են, են տանը։ Պետք է դասավորենք մի կերպ, ամեն օր նշենք։ Նշում ենք, ամեն օրը ինչա որ ամեն տարի նշում ենք, պարտավոր ենք։ Էտա մի էտա մնացել, էլի նշում ենք։ Արի, արի ամեն օրը Ամեն օրը շնորհավոր ենք։ նշել տրամադրություն ունեք։ Հա, չի, ոչ մի լապան չկա։ Թոշակները չի պիտի ցնում, մերիցու փողն ա պիտի ցնում, ինչսա պետք։ Էս տարիքում էս հիվանդությամբ ինչ տրամադրություն։ Ով ա մեր տարիքին հաշվի առնում, որ հիմա եկել ես, բան ես մի չեմ Ինչպես եք Ես պատրաստվում։ խնդրում եմ, ես խնդրում եմ։ Թոշակառուի դեղեր ինչի հերիքում։ Կարելի է ասած, այո, ինչի ոչ։ Ամանոր ով չկա ուզում նշել։ Տրամադրություն լինի, չլինի, պետք է, մեկը պետք է նշվի էլի։ Ինչ կուզեիք ձմեռ պապից։ Այս երկրում, մեր փոքրիկ հանրապետությունում ինչ էլ որ կատարվի, անցնցում կատարվի, անցնցում։ Ձմեռ պապից կուզեի, որ Աստված այս վարչապետը չինի, որ գոնե մի նորմալ մարդ լինի, որ ժողովուրդ կարողանա ապրել։ Կույր արենք, ինչ պրծնեք, կույր արենք գիտեք, չէ՞ ինչ։ Անտե էլի մեր կույր արենք նեմ արա, որ չեն էլ լավ կլինի։ Որ այս երկիրը երկիր դառնա, թասիբ ունենաք, մեկս մյուսի մեջ կանեք, որ կարաք ինչ-որ մի բանի հասնեք, սենց մեկ կվերանա այս ազգը։ Չէ։ Նեպեն չի սպասում։ Նեպեն չի սպասում։ Էդ եմ գիտում։ Կուզեի, որ իշխանությանը գա այնպիսի մարդ, որ մեր թոշակները բարձրացնի, ուրախացնի թոշակառուներին, էլ ոչ ենք պիտի ցանկանա։